Հայ-ադրբեջանական սահմանին գտնվող գյուղերը, շփման գծում գտնվող գյուղերը փորձենք այնպես անել, որ այդ մարդիկ ապրեն բնականon կյանքով։ Եվ այսպես սկզբում ներկայացնենք ամենաուշագրավը եւ կարևորը։ Սիրելի հայրենակիցներ, սահմանը նորից լարված է, հակառակորդը պարբերաբար հրետանակոծում է, գնդակոծում է մեր դիրքերը։ Հայկական բանակն անսասան է եւ չեզոքացնում է բոլոր հարվածները։ Պատրաստ լինենք ազգովի համախմբվելու եւ հակառակորդին ջախջախելու։ Լինենք զգոն եւ միասնական, մենք պատերազմ չենք ուզում, բայց եթե հակառակորդը պատերազմ սանձազերծի, ապա այն կավարտենք նրա տարածքում, պարտադրելով կապիտուլյացիա։ Այս գրառումը կատարել է Ժիրայր Սեֆիլյանը։ Ազգային ժողովի նախկին падգամավոր Մարգարիտ Եսյանն իր Facebook-յան էջում գրել էր. Նիկոլ, իրավունք ունենք կապ տեսնելու որդու զորացրման եւ այս հարձակման միջև։ Իմ քայլը խմբակցության падգամավոր Սոֆիա Հովսեփյանը ջախջախիչ պատասխան էր տվել, ներկայացնեմ։ Ախր հեշտ նման էժան հարցերի մեջ չեմ սիրում մտնել, մասնավորապես գրառում անել, բայց հարցը սղեմ, քանի որ ահա որ հետաքրքիր դարձավ։ Ամեն տարի գրեթե նույն ժամանակահատվածում, գրեթե նույն տարածքները ռմբակոծվում էր։ Իրավունք ունենք կապ տեսնելու արդյոք նախկին պետական պաշտոնյաների բանակից փախած տղաների հետ։ Այո, շատ դիպուկ պատասխան։ Օրեր շարունակ մեծ աղմուկ բարձրացրած Գագիկ Ծառուկյանը նույնպես տարածել է հայտարարություն։ Ամեն դեպքում ներկայացնեմ։ Հայոց մարտունակ եւ կայացած բանակը Հայաստանի եւ Արցախի ժողովուրդների անվտանգության հուսալի երաշխավորն ու տարածաշրջանային կայունության կարևորագույն բաղադրիչն է։ Բանակի ու զինվորի կողքին լինելը մեզանից յուրաքանչյուրի սրբազան պարտքն ու պարտականությունը պետք է լինի։ Կեցցեն մեր քաջարի զինվորները, փառք ու պատիվ նրանց։ Աստված պահապան մեզ բոլորիս։ Սիրելի հայրենակիցներ, հաջորդիվ մենք կշարունակենք ամենաուշագրավը մամուլում։ Հավանեք այս տեսանյութը եւ դիտեք միջև վերջ, պինդ եղեք։ Պարոն Օհանջանյան, ինչ դիտարկումներ ունեք Ղարաբաղյան հակամարտության բանակցային ներկայիս պրոցեսի մասին։ Օրերս ՀՀ արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը հանդիպեց արցախյան հասարակական կազմակերպությունների հետ։ Հատկապես շատ է խոսվում ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու մասին։ Ձեր կարծիքով հատկապես արցախյան հասարակությունը պատրաստ է խաղաղության։ Օհանջանյան, իմ կարծիքով տեղի են ունենում բանակցային գործընթացի մանրամասներին հատուկ գործընթացներ։ Քիվեստից հետո բանակցային գործընթացն անցավ հանդարտ խոսակցությունների եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների տքնաջան աշխատանքի դաշտ, որոնք կենտրոնացած են Ղարաբաղի ադրբեջանական հակամարտության հիմնական դրույթների մեկնաբանության վրա։ Նրանց աշխատանքը երկու հիմնական սկզբունքների հիման վրա է՝ ազգերի ինքնորոշման իրավունք եւ պետությունների իրենց տարածքային ամբողջականության իրավունքի կոնտեքստում։ Նրանք աշխատում են կողմերի ընդհանուր հայտարարի գալու ուղղությամբ այս բանակցությունների ամենաբարդ հարցի շուրջ, որն էլ որոշելու է Արցախի կարգավիճակը։ Մնացած բոլոր դրույթները օժանդակող են, առանց որոնց անհնար է խաղաղ կարգավորման իմպլեմենտացիայի սկիզբը։ Այս կոնտեքստում հատուկ ոչինչ տեղի չի ունենում բանակցային գործընթացում, երևի թե միայն առցանց հանդիպումները, որոնք հատուկ են կորոնավիրուսային ժամանակահատվածին։ Ինչ վերաբերում է արտգործնախարարի եւ արցախյան ՀԿ-ների ներկայացուցիչների հանդիպմանը եւ նրա այն կոչին, որ ակտիվացվեն Ադրբեջանի հասարակության հետ երկխոսության ջանքերը, որպեսզի հասարակություններին նախապատրաստեն խաղաղությանը, ապա ես որպես մարդ, որը առաջինն է Հարավային Կովկասում հիմնել Հելսինկյան նախաձեռնություն 92 կազմակերպությունը, Անահիտ Բայանդուրի եւ Արզու Աբդուլաևայի հետ առաջինն ենք սկսել հասարակությունների երկխոսություն հանուն խաղաղության։ Դրա արդյունքում շատ գերիներ ազատ են արձակվել, ավելի քան 500 մարդ, լուծում են ստացել հումանիտար շատ խնդիրներ։ Այդուհանդերձ եկել է մի ժամանակաշրջան, երբ ակնհայտ է, որ քաղաքասարակությունը սպառել է իր հնարավորությունները հասարակության վրա ազդելու իմաստով, եւ բանակցությունները եւ խաղաղարարական ակցիաները կենտրոնանում են հակամարտության մեջ ներգրավված ղեկավարությունների ձեռքերում, եւ քաղաքասարակությունը ստիպված էր միայն խաղաղության նախապատրաստության երկխոսության մեջ ներգրավված լինելու իմիտացիա անել։ Փաստացի 2000 թվականից հետո քաղաքասարակությանը տրված էր խաղաղարարական առաքելության վիճակագրի դեր եւ սկսվեց գրանտակերության անբարոյական մի գործընթաց, որի իմպլեմենտացիան ոչ միայն հասարակություններին չէր մոտեցնում խաղաղությանը, բայց եւ մեր հասարակություններին միմյանց նկատմամբ ավելի ագրեսիվ էր տրամադրում։ Եվ երբ սկսվեց ապրիլյան պատերազմը, որի մասին ես զգուշացնում էի միջազգային միջկառավարական կազմակերպություններին,
մասին, ակնհայտ դարձավ, որ իրականում գոյություն չունի այնպիսի հասկացություն, ինչպիսին է խաղաղության նախապատրաստման գործընթացը։ Ապրիլյան պատերազմի ժամանակ ես դիմեցի հակամարտության մեջ ներգրավված բոլոր միջազգային կազմակերպություններին, որպեսզի միջամտեն ու արգելեն խաղաղ հայ ժողովրդի սպանությունները։ Ոչ մի արձագանք չհետևեց։ Միայն պատերազմից մի քանի օր հետո եղան չեզոք հայտարարություններ այն կազմակերպությունների կողմից, որոնք պարտավոր էին միջամտել ու կանգնեցնել պատերազմը։ Ես դիմել եմ Հայաստանի եւ Արցախի քաղաքասարակություններին կոչով, որ դադարեցնեն իմպլեմենտացնել խաղաղությանը նվիրված միջազգային գրանտները, որովհետև ակնհայտ էր, որ միջազգային կազմակերպությունները եւ մեր ադրբեջանական գործընկերները չեն արձագանքում ֆորս մաժորային իրավիճակներին։ Եվ ինչ պատահեց։ Ինձանից բացի ոչ ոք չդադարեցրեց իր համագործակցությունն այդ ծրագրերի շրջանակներում։ Գումարը ազգային շահերից վերդասվեց։ Սարսափելի է գիտակցել, բայց դա փաստ է։ Որպես խաղաղասիրության ամենամեծ փորձագետ միանշանակ հայտարարում եմ, ժողովուրդներին պետք է պատրաստել ոչ թե խաղաղության, այլ պատերազմի։ Հիշենք ԱՄՆ նախագահ Վուդրո Վիլսոնի խոսքերը. «Խաղաղություն ես ուզում, ուրեմն պատրաստվիր պատերազմի»։ Այս խոսքերն իսկապես արտացոլում են այսօրվա իրականությունը։ Ապրիլը ցույց տվեց այս խոսքերի իրավացիությունը։ Ուստի երբ նախարար Մնացականյանը խոսում է խաղաղության մասին, նա պետք է խոսի մարդկանց գիտակցության բարձրացման մասին, պաշտպանունակության եւ հավաքվածության իմաստով, եւ պետք է մի կողմ դնենք բոլոր դեկլարատիվ արժեքները։ Այնինչ նա խոսում է, մենք արդեն անցել ենք, այժմ պետք է քարոզենք այլ արժեքներ։ Իհարկե խաղաղությունն արժե, որ այն քարոզենք, բայց պետք է միաժամանակ զինվենք այլ գաղափարախոսությամբ։ Լրագրող, խաղաղության մասին շատ է խոսում հայկական կողմը, բայց հակառակորդի ախորժակը մեծ է, ընդհուպ մինչև Երևանի գրավում։ Չեք կարծում, որ գործընթացը փակուղում է։ Օհանջանյան, միջազգային իրավունքի ներկայիս շրջանակներում Արցախյան հարցի կարգավորում հնարավոր չէ։ Չնայած Կոսովոյի հարցի նախադեպը թեկուզ հարցի մասնակի լուծումը Արցախի ճանաչման համար ճանապարհ է բացել, բայց այստեղ էլ տարածաշրջանային եւ այլ գերտերությունների հետաքրքրություններին ենք բախվում, ինչն էլ գրեթե անհնար է դարձնում հակամարտության կարգավորումը։ Կորոնավիրուսի պանդեմիան իրականության զգացում է հաղորդում, եւ այս պայմաններում Արցախն իր խնդրով հանդերձ դադարում է միջազգային օրակարգից իզոլացված լինել։ Այնպիսի խնդիր, ինչպիսին կորոնավիրուսն է, առաջիկայում կստիպի միջազգային կազմակերպություններին ուշադրություն դարձնել այն տարածքներին, որտեղ նրանք նախկինում նախընտրում էին որևէ հետաքրքրություն չցուցաբերել։ Միանգամայն ակնհայտ է, որ համաճարակի դեմ պայքարը կլինի հաջողված, երբ ճանաչված ու չճանաչված պետությունների հասարակությունները միմյանց հետ կհաղորդակցվեն պայքարի մեթոդների հետ կապված։ Այդ պատճառով ես կարծում եմ, որ եկել է միջազգային հարաբերությունների վերակառուցման ժամանակահատվածը, եւ այդ կոնտեքստում անկախ Արցախի հանրապետությունն իր տեղը կունենա ու այդ ժամանակ էլ բանակցային գործընթացում առաջընթաց կգրանցվի։ Ինչպես նկատել եք, այժմ բանակցություններում տոտալ ստագնացիա է նկատվում եւ պարզապես իմիտացիա է։ Բանակցություններ են հանուն բանակցությունների։ Լրագրող, Արցախի նոր իշխանությունների մասնակցությունը բանակցություններին ինչքանով է հնարավոր։ Օհանջանյան, կարծում եմ Հայաստանի նոր իշխանությունները Արցախյան ղեկավարությանը տեղյակ են պահում բանակցությունների բովանդակության մասին։ Երկու պետությունների համատեղ անվտանգության խորհրդի նիստերի ժամանակ ողջ բանակցային գործընթացի մասին տեղեկություններ են հաղորդվում։ Իդեպ Մնացականյանի այցն էլ կարող ենք այդ գործընթացին վերագրել։ Ես ողջունում եմ Հայաստանի ու Արցախի ղեկավարությունների այդ մոտեցումը։ Կցանկանայի միայն բանակցողների ավելի պրոֆեսիոնալ թիմ տեսնել։ Լրագրող, վտանգավոր չեք համարում այն փաստը, որ ներքին խժդժությունների ժամանակ Հայաստանի ընդդիմությունն այսօր օգտագործում է Ղարաբաղի հարցը։ Օհանջանյան, Հայաստանի նորագույն պատմության մեջ այդպիսի հատվածը միշտ էլ գոյություն է ունեցել, Ադրբեջանում ևս։ Իհարկե, այժմյան պայմաններում այն հղի է ազգային անվտանգության խարխլումով։ Այդ պատճառով ես կոչ եմ անում բոլորին ձերբազատվել ՀՀ եւ Արցախի նոր իշխանություններին ուղղված անհեթեթ ու ոչ կոմպետենտ մեղադրանքներից։ Յուրաքանչյուր ոք պետք է մասնակից լինի մեր պետականությունների ամրապնդման գործին։ Հայաստանն ու Արցախը յուրաքանչյուր ոք պետք է ուժեղ դարձնի, նաև ինքնաբավ, որպեսզի բոլոր մարտահրավերներին հնարավոր լինի դիմակայել եւ առաջին հերթին պատերազմի վտանգին։ Խաղաղության կարող ես հասնել, եթե դու ուժեղ ես։ Երբ դու ուժեղ ես, այդժամ կարող ես հակառակորդին պարտադրել խաղաղության քո կամքը։
Պարոն Բադասյան, օրերս Ադրբեջանի նախագահ Ալիևը քննադատեց Մինսկի խմբի համանախագահներին եւ նաեւ Հայաստանի դիրքորոշումն Արցախյան հարցի շուրջ։ Ինչ զարգացումներ եք տեսնում առաջիկայում, արդյոք հնարավոր է հարցի լուծման ռազմական սցենարին բախվենք։ Բադասյան, ընդհանրապես հայկական դիվանագիտությանը չպետք է հետաքրքրի, թե Ալիևն ինչ է ասում։ Նա պետք է ասի մեզ համար վատագույնը, նույնիսկ եթե սխալվի, չասի, մի օր կասի այն, ինչ մեզ համար անընդունելի է։ Հարցն այստեղ մենք ենք ու մեր վերաբերմունքը։ Հները երբեք չեն գա, եթե նույնիսկ դռները բացվեն, պաշտոնյաների աթոռը դատարկ լինեն ու հներին ներս հրավիրեն, նրանք չեն կարողանալու ներս մտնել, որովհետև ժողովուրդն այլևս հներին չի ընդունում, ժողովուրդը դրա համար է հեղափոխություն արել։ Բայց Նիկոլ Փաշինյանն էլ իր անգործությունը ծածկելու համար անընդհատ հների վերադարձով վախեցնելով փորձում է ժողովրդին իր շուրջը համախմբել, որի լիմիտն այլևս սպառվել է։ Ես ինքս նույնպես իր կողքին կանգնել եմ, որ հները չվերադառնան, բայց դա արդեն սպառվել է։ Արցախյան հարցի կարգավորումն ուղղակիորեն կախված էր հեղափոխությունից։ Եթե ինքը քաղաքական գնահատական տար նախկին 3 նախագահների ողջ գործունեությանը, այդ թվում Արցախյան հարցի վերաբերյալ նրանց ընդունած դիրքի, նրանց ստորագրած փաստաթղթերի վերաբերյալ, ապա համանախագահող երկրները կհասկանային, որ առաջարկությունները վերանայել է պետք։ Մադրիդյան սկզբունքներն անընդունելի են։ Կհասկանային նաև, որ հայ ժողովուրդն ընդհանրապես Ադրբեջանի կազմում չի ապրելու։ Նիկոլ Փաշինյանը շարունակեց նախորդ իշխանությունների վարած քաղաքականությունը։ Ուրեմն ինչ, պետք է ուրեմն ի կատարածի մադրիդյան սկզբունքները։ Երևի Ալիևը սա է մատնանշում։ Չվերծանենք մադրիդյան սկզբունքները, բայց դա արկա է փաստաթղթում։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյանը ըստ Ալիևի դա չի իրականացնում, ուրեմն պետք է պատերազմի լեզվով խոսել։ Ազգը թույլ չի տա հողերի հանձնում։ Ի տարբերություն նախկին իշխանությունների, այո, Նիկոլ Փաշինյանը շատ բան է արել բանակի համար, բայց դա բավարար չէ, որպեսզի պատերազմ չլինի։ Մենք պետք է ամեն ձևով ձգտենք կանխել պատերազմը։ Ինչպես? Բանակի հզորացմամբ։ Ես հատուկ շեշտում եմ, որ այս իշխանությունների կարևոր ձեռքբերումներից մեկը բանակում կատարած ներդրումներն ու փոփոխություններն են։ ՀՀ վարչապետի տիկին Աննա Հակոբյանը Facebook-յան իր էջում ռազմական գործողությունները դադարեցնելու եւ դեպի խաղաղություն շարժվելու կոչ է հրապարակել, ուղղված ադրբեջանցի կանանց։ Այն ամբողջությամբ ներկայացնում ենք ստորև։ Երեկվանից լարվել է իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին։ Հայկական եւ ադրբեջանական զինված ուժերի միջև սկսվել են մարտեր։ Ադրբեջանական կողմը ըստ պաշտոնական տեղեկատվության մի քանի ժամվա ընթացքում տվել է 4 զոհ։ Որպես կանայք հանուն խաղաղության արշավի հեղինակ հորդորում եմ ադրբեջանցի կանանց եւ մայրերին կոչ անել իրենց երկրի ռազմաքաղաքական ղեկավարությանը դադարեցնել ռազմական գործողությունները, վտանգի չենթարկել ադրբեջանցի եւ հայ ժողովուրդների զավակների կյանքը։ Կանայք, մայրերը եւ քույրերը պետք է հարցնեն իրենց ռազմաքաղաքական ղեկավարությանը, ինչ ձեռք բերեցին իրենց սիրելիների կորստի, իրենց անձնական ողբերգության գնով եւ ինչն է խանգարում խնդիրները քննարկել խաղաղության պայմաններում, հակառակ կողմի ղեկավարության հետ բանակցությունների ճանապարհով։ Հատկապես աշխարհը ծնկի բերած այս համավարակի օրերին պետությունների ղեկավարները պետք է իրենց ջանքերն ուղղեն սեփական ժողովուրդների առողջության պահպանմանը եւ մեկ ընդհանուր թշնամու համավարակի դեմ պատերազմին, մարդկությանն իր բնականon կյանքին վերադարձնելու նպատակով։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի համաշխարհային զինադադար հայտարարելու կոչին հետևելը լավագույնն է, որ կարող են անել երկրների ղեկավարներն իրենց երկրների եւ ժողովուրդների համար։ Պատերազմից պետք է միշտ խուսափել, միշտ կա այլընտրանք։